2022 թվականը աչքեր ընկնում նաև իր տխուր օրերով։ Շատ հայտիներ մահացան այս տարի։ Star News-ը առանձնացրել է հայտիներին։ 2022 թվականի փետրվար ամսին մահացավ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ կոմպոզիտոր Արթուր Գրիգորյանը։ Գրիգորիչի մահը շատ ծանր լուր էր հայ հայտիների համար, նրանք բոլորը սքում և երեխայի պես լաց էին լինում։ 2022-ի մայիսը ցնցեց հայ հասարակությանը, երիտասարդ հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի դաժան մահի կողքով անտարբեր չանցավ ոչ ոք։ Ափսոսանքի խոսքեր, ցավ և դաժան օրեր ապրեցին նրա հարազատներն ու սիրելին, ում հետ 6 ամիս էր ամուսնացած էր։ Նշենք, որ Արմինեն դեպետ գետում ռետինե նավակով նավարկելիս է եղել, երբ ընկել է գետը։ Հաղորդավարուհին անգիտակից է եղել, երբ վերջինիս դուրս են բերել գետից։ Ալավերտու բժշկական կենտրոնում արձանագրվել է վերջինիս մահը։ 2022-ի հունիսի 12-ին մահացավ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, սիրված դերասան Ռաֆայել Քոթանջյանը։ 2022 թվականի սեպտեմբերի 12-ին էլ կյանքից հեռացավ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի երկարամյա դերասան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Վրույր Հարությունյանը։ 2022 թվականի հոկտեմբերի 27-ին կյանքից անժամանակ հեռացավ լրագրող, սցենարիստ, հաղորդավար Գայանե Փայտյանը։ Ըստ համացանցում տարածված տեղեկությունների, հաղորդավարուհին վերջին օրերին ծանր առողջական վիճակում է եղել։ Նա վարակված է եղել կորոնավիրուսով։ Նշենք, որ Գայանե Փայտյանն ամուսնացած էր, ուներ 2 դուստր զույգ աղջիկներին, նա մահից 1 ամիս առաջ էր նախակրթարան ուղեկցել։ 68 տարեկան հասակում էլ նոյեմբերին կյանքից հեռացավ Արտաշատի Ամո Խարազյանի անվան դրամատիկական թատրոնի դերասան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Բագրատ Գևորգյանը։